Ես ոչ կուսակցական եմ, ոչ ազգային ժողովի պատգամավորության տեխնացում։ Ազատ մարդ եմ, ազատ քաղաքացի եւ իմ խոհերը պիտի արտահայտեմ իմ կարգավիճակից ելնելով։ Պարտադրանք չկա, ոչ մի բան չկա։ Ես այսպես եմ մտածում։ Այ մենք ունեցանք 5 տարի ազգային ժողով, ղեկավարություն, այսինչ այնինչ եւ այլն։ Հիմա ես մի հարց եմ ուզում տալ։ Այդ մարդիկ ինչքանով նպաստեցին մեր երկրի առաջընթացին։ Ինչ արեցին մեր երկրի առաջընթացի համար։ Ընդ որում, այս հարցը պետք է դնել անհատապես, ով ինչ արեց։ Եվ եթե այս մարդիկ իրոք երկրի առաջընթացին նպաստել են, մտածենք ընտրությունների մասին։ Իսկ եթե չեն նպաստել, արդեն մի աղետալի վիճակ է ստեղծվում։ Մենք վերարտադրում ենք այն, ինչը երկիրը տանելու է հերթական կործանը։ Մենք էս որտեղից են գալիս եւ ուր են գնում, էս հարցերին պիտի նայենք։ Թե չէ այս Պողոս ընտրվեց, թե Պետրոսը, շատ բան չի փոխվելու։ Հարցին նայենք։ Տեսեք ինչ դաշինք ձևավորվեց մեր շուրջ։ Ղազախստան, Ռուսաստան, Թուրքիա։ Սրա շարունակությունն է Ադրբեջան եւ Իսրայել։ Այս գիծը քաղաքական հզոր մի դաշինք ձևավորվեց, ավելանում է Իրանը։ Մենք էստեղ ով ենք, ինչ ենք, մեր վիճակը ինչ է լինելու։ Մեր արտաքին քաղաքականության մեջ մենք այնքան վրիպումներ ունենք, բացթողումներ, վրիպած, նետված ենք մի անկյուն։ Սա մեկ։ Երկրորդ, այս ընտրություններից խոսում ենք, գանկելի մեր ընտրություններին, բարով խելով ընտրվեն կարգին մարդիկ, ազնիվ մարդիկ, առաքինի մարդիկ, ոչ թե որ այնտեղ շատ բարձր աշխատավարձ են ստանալու, ապահովված են շատ բաներով, արտոնություններ ունեն, այլ մտահոգություն ժողովրդի մասին, ազգի մասին։ Ես մինչև հիմա մի կարգին ծրագիր չեմ լսել, որ ասեն, երկիրը այս տնտեսական վիճակից անենք, այս ծանր կացությունից անենք, արտաքին քաղաքականության հետ կապված բազմաթիվ հարցեր կան։ Մենք միայն ցեղասպանության ճանաչման հարցերն ենք արտարծում հաճախակի, լավ ենք անում, պիտի խորացնենք եւ շարունակենք, բայց մենք արտաքին քաղաքականության մեջ մեր տեղը ընդհանրապես կորցրել ենք։